այսօրվա կապակցությամբ շնորհավորում եմ դիվանագիտական դպրոցի Պոպելյանի առիթով եւ ուզում եմ ընդգծել, թե հայտնի եւ հին հասկացությունների նշանակությունները ժամանակակից աշխարհում նոր ներբերանքներ են մի ստանում, եւ շատ կարեւոր է, որ մենք ժամանակ առ ժամանակ արձանագրենք, թե ինչ ակնկալիք եւ պահանջ ունենք մեր դիվանագիտական ծառայությունից, մեր դիվանագետներից։ Ըստ էության հիմա այնպես է ստացվել, որ եթե դիվանագիտություն ասելով հասկանանք զուտ արտաքին կապերը, դրանով հիմա պետական բոլոր կառույցներն են զբաղվում, ընդհանուր քաղաքապետարանները եւ գյուղապետարանները, որովհետեւ հիմա աշխարհում շփումների շրջանակը շատ լայնացել է, այդ մի ժամանակ էր, որ օտարերկրացի հիմնականում տեսնում էին դիվանագետները եւ օտարերկրացիների հետ շփվում էին հիմնականում դիվանագետները, եւ ուրեմն նոր պայմաններում որն է դիվանագիտական ծառայության իմ կարծիքով ամենամեծ առաքելությունը։ Իմ համոզումն այն է, որ դիվանագիտական ծառայությունը պետք է օգնի մեր երկրին, մեր պետությանը, մեր ժողովրդին, որպեսզի աշխարհը ավելի լավ հասկանա մեզ եւ մենք ավելի լավ հասկանանք աշխարհը, որովհետեւ սրանով է պայմանավորված մեծապես, թե մենք ինչքանով համահունչ կլինենք այն process-ներին, ինչքանով համահունչ կլինենք այն զարգացումներին, որոնք տեղի են ունենում աշխարհում, այն դեպքում, երբ այդ process-ները համապատասխանում են մեր ազգային եւ պետական շահերին, եւ ինչքանով կկարողանանք ճանաչել այդ process-ները եւ կառավարել մեր շահերային դեպքում, երբ այդ գլոբալ process-ները մեր շահերին հակադրվում են։ Այս իմաստով շատ կարեւոր է, որ մեր դիվանագիտական կրթությունը, ընդհանրապես ամբողջ կրթությունը, բայց հատկապես այս դեպքում մեր դիվանագիտական կրթությունը մեր շրջանավարտներին տա աշխարհը ճանաչելու, սեփական երկիրը ճանաչելու, սեփական ժողովրդին ճանաչելու ավելի մեծ հմտություն։ Եվ հետևաբար ես կարծում եմ, որ այդ հկայականները, դիպլոմները այս հաստատության եւ ընդհանրապես բոլոր հաստատությունների մենք պետք է ոչ թե ընկալենք որպես վկայություն, որ մենք գիտենք բավարար չափով, այլ վկայություն այն բանի, որ մենք ունենք բավարար հմտություններ զարգացող աշխարհում իմանալ այն ամենը, ինչ մեզ հարկավոր է իմանալ։ Ժամանակակից աշխարհում ունենալ հմտություն, հաղորդակից լինել այն գիտելիքին եւ հմտություններին եւ հատկություններին, որոնք ամեն օր փոփոխվող աշխարհում տեղի են ունենում եւ հայտնվում են։ Եվ այս առումով կարծում եմ հենց այս պետք է նկատի ունենանք, երբ որ մենք ասում ենք, որ մեր պետությունը, երկիրը, ժողովուրդը պետք է լինի մրցունակ։ Մենք պետք է կարողանանք ժամանակակից աշխարհում ունենալ մեր տեղը, ժամանակակից աշխարհում ունենալ մեր ինքնությունը, պաշտպանել, պահպանել, զարգացնել մեր ինքնությունը, եւ որպես զարգացում ես նկատի ունեմ ասել, նա ասելով հետեւյալը, որ մենք հազարամյա պատմություն ունենք, բայց այդ հազարամյա պատմության մեջ չի եղել մի մաս, համենայն դեպս հաջողված կարող ենք լինել համարել այն հատվածները, որտեղ որ մենք ոչ թե լուսանցքում ենք եղել, այլ մենք եղել ենք աշխարհի մաս, այդ աշխարհի ոչ բոլոր երևույթների հետ լինելով համաձայն, այդ աշխարհի ոչ բոլոր երևույթները մեզ համար համարելով ընդունելի, բայց այնուամենայնիվ աշխարհի մաս լինելը եւ այս զգացողությամ ոչ միայն ինքներս մեզ համակել, այլև ուրիշներին համակելը, կարծում եմ, մեր մրցունակության բարձրացման ամենակարևոր ճանապարհն է, եւ ահա այս գործում է, որ դիվանագիտությունը, մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը, դիվանագիտական ծառայությունը իսկապես շատ մեծ դերակատարում ունի, որ եւ տանող դերակատարում ունի, եւ ես ուզում եմ բոլորիդ հաջողություն մաղթել այս առաքելության իրականացման գործում։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ դիվանագիտական դպրոցին 10-րդ տարեդարձի կապակցությամբ եւ բոլոր շրջանավարտներին դիվանագիտական ծառայության նոր փուլ կամ գիտելիքի ձեռքբերման նոր փուլ ոտնակ մուտք գործելու կապակցությամբ շնորհակալ եմ եւ հաջողություն եմ մաղթում բոլորիս։